ՔՊ-ի վարքագծի կանոնագիրքը եթե դառնա իրականություն, նշանակում է, որ այդ կուսակցությունը պետք է փակվի եւ դուրս նետվի քաղաքական համակարգից։ Իսկ իրականում չեմ հավատում, թե դրանք ատելություն չեն սերմանելու այլևս, կոռուպցիա չեն անելու այլևս, թափանցիկ են լինելու, հանդուրժող, կառուցողական, ժողովրդավար։ Անհնար է։ Դա նշանակում է, որ պետք է Փաշինյանը կրակի ինքն իր ոտքին։ Չեմ հավատում։ Քուանշ։ Իսկ ինչու է նման խնդալու բան բստրել։ Իմ կարծիքով հետեւյալ պատճառով։ Փաշինյանը այս 7 տարում, 7-8 տարում, որքան կարողացավ, օգտագործեց ատելությունը, պառակտեց, թշնամանք հրահրեց, բայց դրանք արդեն իրեն սպառել են։ Այդ ռեսուրսը այլևս չի օգնում։ Ավելին, շուռ է եկել հիմա իրենց դեմ։ Հիմա հակառակ ռեակցիան է, ու այդ ատելության ամբողջ մթնոլորտը, հայհոյանքը, վիրավորանքները ուղղված են իրեն ու իր խմբակին։ Հիմա արդեն այն ձնագնդի էֆեկտ ունի։ Ու այդ ատելությունը, անհանդուրժողականությունը հնարավոր է մեղմել միայն սրանց հեռանալով։